Շնորհակալ ցուն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հանրակրթության մասին օրենքի փոփոխությունները միտված են այս պահի մեր դժվար բարդ իրավիճակը փոխելու և կարծում եմ, որ այս խնդիրը այս տեսքով հնարավոր է, որ կարող ենք լուծել, բայց նորից եմ կրկնում ժամանակավորապես, որովհետև իսկապես ինքը ենթադրում է շատ ավելի լուրջ լուծումներ։ Ամեն դեպքում մենք այսօր այս հանրակրթության հետ կապված օրենք, եթե ճիշտ գրենք, իմ առաջարկած նախագիծը, եթե ընդունեիք, այսինքն հայերեն լեզվի տեստ հանձնային թեկնածուները, այսօր այս 26 քաղաքական կառույցների ղեկավար կազմի կեսը դուրս կգար ընտրապայքարից։ Դրա համար ես առաջարկեցի ընդունել հայոց լեզվի տեստ հանձնելը, չընդունեցիք։ Այդ պատճառով ձեզ առաջարկում են հոգեբուժարանի տեստ հանձնել։ Դա այդտեղից է սկսում, հանրակրթությունից է սկսում ամեն ինչ, հանրակրթությունից է սկսում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի այսօրվա մեր ընտրությունը։ Դա ընտրում ենք ինչի համար, որովհետև տարիներ շարունակ դպրոցները հանրապետականացվել են, կրթության հերն անիծվել է, եկե հասել ենք, որ այլևս ուսուցիչ չկա, որովհետև այդ ուսուցիչները հասկացել են, որ այդտեղ կրթության հետ կապ չունի այդ ամեն ինչը։ Հիմա կոռուպցիա ենք ասում, բայց չենք ասում, բայց մոնոպոլիան էր, որ 2000 թվականից սկսեցին ձևավորվել։ Երբ որ 40-50 կազմակերպություն վարելիք էր ներկրվում, մնաց ընդամենը 2 կազմակերպություն, մի կաֆլեր։ Ինչի պիտի այդպես լիներ, չեմ կարողանում հասկանալ, հիմա մենք ուզում ենք տնտեսություն փրկենք։ Տնտեսություն ենք փրկում, երբ որ Քաջանի պղնձամոլիբդենայինը վաճառում ենք 132 միլիոնով, երբ որ դա տարեկան շահույթն է այդքան։ Կոնյակի գործարանը 98 թվին վաճառում ենք 30 միլիոն դոլարով, երբ որ 900 միլիոն դոլարի ապրանք կա ներսում։ Կոռուպցիան, էլ ոնց պիտի կոռուպցիայի դեմ պայքարենք և ուզում են այսօր ընտրենք, որ շարունակեն, ինչ անեն։ Ընտրությունների կեղծումը սկսել այդ հանրակրթական դպրոցներից։ 2003 թվին, 2007 թվին այլանդակ ձևով կեղծվել են ընտրությունները։ 2003 թվականին ես հաղթել եմ ընտրություններին և չի ճանաչվել իմ հաղթանակը։ Ով իրավունք ուներ խաթարել իմ ճակատագիրը։ Եվ այդ մարդիկ այսօր ուզում են նորից քվեարկվեն և իրենք մտածում են, որ ժողովուրդը տես արագ մոռացավ այդ հանցագործությունների շղթա։ 98 միլիոն պարտքի դիմաց ինչ ունենք տվինք Ռուսաստանին, Հայաստանի Հանրապետության կեսը հզորությունների արտադրական տվել ենք Ռուսաստանին։ Հիմա ինչ ընտրության մասին ենք խոսում, ինչ հանրակրթության մասին ենք խոսում, ինչ կոռուպցիայի մասին ենք խոսում, երբ որ այդ ամբողջ այլանդակազմ մարդիկ այսօր հավաքվում են նորից իշխանության։ Եվ մենք շատ հանգիստ նայում ենք այդ երևույթին։ Դպրոցը ամենակարևորն է, քանի որ մարդիկ դեռ տարերը չեն ճանաչում, բայց կարողանում են հանրապետության ղեկավարի թեկնածություն դնել։ Սա ողբերգություն է, սիրելի ժողովուրդ։ Շնորհակալություն։ Հաջորդը Ռուստամ Բաքոյան, համեցեք պարոն Բաքոյան։ Լրություն դահլիճում, հարգելի գործընկերներ։ Հարգելի գործընկերներ, երկար ժամանակ է մի ծրագրի վրա